Հիմնական միջոցների հարկային հաշվառման մեջ կան առանձնահատկություններ, որոնք անհրաժեշտ է իմանալ կազմակերպություններին։ Թեման մեզ համար պարզաբանում է BDO Armenia ընկերության ավագ աուդիտոր Սիրական Մշեցյանը։ Ինչ տարբերություններ կան հիմնական միջոցների ֆինանսական և հարկային հաշվառման միջև։ Հիմնական միջոցների ֆինանսական և հարկային հաշվառման միջև կան որոշակի տարբերություններ, թեև հարկային հաշվառման հիմքը հաշվապահական հաշվառումն է, բայց լինում են դեպքեր, երբ դրանք որոշակիորեն տարբերվում են միմյանցից։ Օրինակ, ձեռք բերելուց հետո, երբ որ հիմնական միջոցի վերագնահատում է կատարում կամ արժե զրկում, դրանք հարկային հաշվառման մեջ հաշվի չեն առնվում, բացառությամբ այն դեպքերի, երբ որ կատարվում են վերագնահատումները օրենսդրությամբ սահմանված կարգով, այսինքն օրենքի պահանջով։ Այդ պահից սկսած արդեն հիմնական միջոցների հաշվապահական և հարկային հաշվառման միջև առաջանում են տարբերություններ, որոնք ընդունված են անվանել ժամանակավոր տարբերություններ, որոնց համար հաշվարկվում է հետաձգված հարկ։ Որոնք են հարկային հաշվառման մեջ կապիտալացման առանձնահատկությունները։ Ինչ վերաբերում է կապիտալ ծախսերին, բոլոր դեպքերում դրանք կապիտալացվում են հիմնական միջոցների արժեքին, անկախ նրանից հաշվապահական թե հարկային հաշվառում է։ Տարբերությունը կանում է նրանում, որ դրանց ամորտիզացիան կարող է կատարվել այլ ձևով, երբ կատարվում է հիմնական միջոցների ընթացիկ նորոգում, ընթացիկ նորոգման հետ կապված ծախսերը հարկային հաշվառման նպատակով ևս կարող են կապիտալացվել, որ դեպքերում, երբ դրանց ընդհանուր գումարը ընթացիկ տարվա համար գերազանցում է հիմնական միջոցի սկզբնական արժեքի 10%-ը։ Հարկային հաշվառման մեջ ամորտիզացիոն մասհանումների առանձնահատկությունները որոնք են։ Հարկային հաշվառման նպատակով ամորտիզացիոն մասհանումների ժամկետը կարող է տարբերվել հիմնական միջոցի օգտակար ծառայության ժամկետից։ Բացի այդ, երբ որ կատարվում է հիմնական միջոցների վրա կատարված ընթացիկ նորոգման ծախսերի կապիտալացում, այդ ժամանակ ևս կարող են տարբերվել մաշվածության և ամորտիզացիոն հատկացումների գումարները։ Ուրեմն կա առանձնահատկություն հարկային հաշվառման մեջ մինչև 2014 թվականի հունվարի 1-ը ձեռք բերված հիմնական միջոցների հետ կապված։ Դրանց ամորտիզացիոն հատկացումները կատարվում են այլ մեթոդով, քան նախատեսված է ֆինանսական հաշվառման համար։ Այսինքն, ամորտիզացիոն մասանները կատարվում են տարեկան առավելագույն դրույքաչափերով, ելնելով տվյալ հիմնական միջոցի խմբի համար սահմանված ամորտիզացիոն մասանումներից։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10, գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։